Աստծո սիրուն, դու մարդ ես, քեզ այդպես եմ արարել, մարդու կերպարանք տվել, այդպես ինձ ես նմանվել։ Մարդն իր կյանքն է ապրել, դարեդար առաջ եկել ու մեր օրերն է հասել։ Դարի խորքից է գալիս, խոր անդունդների միջով, սար ու քարին հաղթելով, ծիլ ու ծաղկով զմայլված, անուշ բույրն է զգացել։ Դրախտ պարտեզներ անցել, հիացել է, հիացրել, իր անելիքն իմացել։ Ինչը որ իր սրտով էր, կուզեր ինքն էլ արարեր, հանկարծ Աստծուն է հիշել։ Հեյ, Աստված ջան, Աստված ջան, ես էլ կուզեմ ունենամ, մտքով հենց դա է անցել։ Աստվածն էլ նրան լսել, անմիջապես հայտնվել, խորհուրդներով դարերի պարկն է իսկույն հասցրել։ Պարկի բերանը բացվում, ամեն մարդ ինքն իրենն է վերցնում։ Պարկը շատ էր ծանրացած, խորհուրդներով լցված, ով որ խելքով էր շարժվում, իր սրտի ուզածի չափ մի խորհուրդ էր վերցնում։ Խորհրդի իմաստը հասկացած, իսկույն գործի է կպնում։ Աստծու լարերից կպած, լարերից ամուր կառչած, գործը թեթև է անում, Աստծուն էլ չի մոռանում։ Աստված տեսնում, հիանում, ավելին է հասցնում, Աստծո շնորհ է տալիս, հրեշտակներ ուղարկում, ով ինչով կարող է, մարդուն օգնության հասնում, գործերն են թեթևացնում։ Մարդն էլ ոգևորված, բազում գործեր ստեղծում, ինքն իրենով հիանում, Աստծուն շուտ է մոռանում։ Լարերը մի կողմ դնում, աչքին էլ չեն երևում։ Տարիքի հետ գիտակցության է գալիս, ուժերն արդեն սպառված, ջահելությունն է հիշում։ Ինչպես էր առույգ ու ժիր, թեթև, թեթև արարում, հանկարծ լարերն է հիշում, որտեղ է լարը գցել։ Փնտրտուքի մեջ ընկած, սկսում է հավաքել, ստեղծած նյութական արժեքների մեջ ընկած, վերցնում մի կողմ է դնում, լարերն է հանկարծ գտնում, լարերն արդեն ժանգոտվել, բազում ցավեր են տվել, պետք էր ժանգերը մաքրել, լարին կրկին միանա, միացումները գտնի, սրտի լարին հանգուցի։ Ժանգը կամաց մաքրվում, շատ թույլ է լուսավորում, այլևս այն չի լինում։ Ջահելությունը հիշում, հասկանում է սխալվել, լարերը զուր էր նետել, Աստծո կապերը կտրել, խորհուրդները անտեսել, ինքն իրեն Աստված կարծել։ Մտքերի մեջ է ընկնում, թեթև կյանք մտաբերում, փոշմանում է արածից, զենքերը վայր է դնում, ծանրության տակ կքած, գլուխը կախ գցած, ամաչում է վեր նայել, իր արարքից զարմացած։ Ուզում է հետ վերադառնալ, որտեղից որ իջել էր, կամաց, կամաց բարձրանա, գլուխ տա խոնարհվի, արածները ներկայացնի։ Աստված իրեն սպասում, կարոտով է տուն կանչում, գրկում, փարվում է կրկին։ Ի՞նչ ես այնտեղ արարել, ինչո՞ւ ես կապդ կտրել, լարերն էիր դեն նետել, ժանգերով էլ զմռսել։ Քեզ շատ էի ման գալիս, լարդ գտնեմ, լուսավորեմ, խավար ճամփից հետ կանգնես, լույսի ճամփով ընթանաս։ ես քեզ միշտ եմ հսկել, հեռվից քեզ հետ եմ եղել, ամեն ինչ էլ տեսել եմ, գործերդ լավ ես արել, ես քո հայրն եմ, միշտ հիշիր, քեզնից ես չեմ նեղանում, միշտ իմացիր, որ իմն ես, ես եմ քեզ արարել, մարդու կերպարանքով երկրի վրա ուղարկել, ես շատ գոհ եմ քեզանից, փորձերդ դու լավ անցար, թեկուզ խավար էլ լինի, ես քո մեջ եմ, միշտ հիշիր, վախերը մի կողմ դիր, քո ձեռքից ամուր բռնած, սլացիր որտեղ կուզես, ոչ մեկը թող չփորձի, ընտրած ճամփիցդ շեղի, սրտիդ լարը միշտ մաքրիր, բալասան եմ քեզ տալիս, կրկին վերադարձիր, լարդ հաճախ կյուղես, լարից ամուր բռնվիր, ես վերևից կհուշեմ, ուշադիր ինձ լսիր, եթե դաղելս զգաս, դաղած տեղը յուղ ցանիր, զգաստացիր, սխալ ես, ես եմ դաղում, որ զգաս, լույսը բացվի, գործ արա, գործերդ սիրով արա, խժդժոց մի ստեղծիր, լռության մեջ արարիր, երաժշտություն լսիր, հանգիստ գործդ արարիր, թեթև, թեթև գործ կանես, եթե խորհուրդս լսես, ինձնից հանկարծ չպոկվես, չհասկացար, պոկվեցիր, գործերդ մենակ կանես, բայց միշտ հիշիր, քո հետ եմ, օգնում եմ ամեն բանում, շրջապատիդ շատ սիրիր, բոլորին եմ ես հսկում, օգնության ձեռք հասցնում, ամենքի հետ հաշտ եղիր, ինչ էլ կասեն, լավ լսիր, փորձերդ մի անտեսիր, քո լարից կպած սրտիդ ուզածին հասիր, բոլորն են փորձեր անցնում, ոչ մեկին մի հալածիր, իրենք իրենցը ընտրում, իմ խորհուրդներն են լսում, դու միշտ քոնը զգա, թե ինչի եմ ուղարկել, ծրագիր դու ունես, ծրագրիդ հետևես, գործերդ սիրով կանես, ես էլ այստեղ նստած, թեթևություն քեզ կտամ, թեթև, թեթև արարես, լարերդ մաքուր պահես, վիրուսներից հաճախ մաքրես, դարեդար էլ դու կապրես, կզգաս, որ իմ որդին ես, քեզնից շատ գոհ կմնամ, թև ու թիկունք կդառնաս, այդպես ինձ կհզորացնես, Արարիչի մասնիկ ես, աստվածների շարք անցնես, աշխարհը կկառավարենք, բայց սա էլ հիշիր, դու մարդ ես, ցերեկվա գործն ավարտված, հանգիստդ կվայելես, մութ գործերի մեջ ընկնես, լարերդ ժանգոտացնես, յուղի մասին մոռանաս, կրկին հետ կվերադառնաս, զրո կետում հայտնվես, արածդ ջուրը լցնես, գիշերվա մթության մեջ մտքային դաշտդ մաքրես, արածներդ մոռացիր, տխուր մտքերդ ցրիր, ուրախ նոտա ստեղծիր, լարերով ամուր կպած, գիշերը լիցքավորվիր, խաղաղ, հանգիստ քուն մտիր, մարմինդ հանգստանա, եթերայինով կպած, իսկույն մոտս կգաս, ես ամեն ինչ քեզ կասեմ, վաղվա օրը ինչ անես, սրտիդ ուզածին հասնես, մարմինդ հանգիստ քնած, երազների մեջ կընկնի, երազում ինչ էլ տեսնես, զգուշությամբ վերլուծիր, հիշիր, ինչ եմ քեզ հուշել, հենց այդպես էլ կվարվես, հանգիստդ կվայելես։